Կամիլան իմ կյանքի միակ լուսավոր կետն է։ Միակ մարդն է, որ մնացել է իմ կյանքում ու առանց իրա իմ կյանքը հաստատ իմաստ չունի։ Դրա համար ուզում եք ուղարկել աշխարհի ծայրը։ Մեկ ամսով։ Ինձ թվում է մեկ ամիսը շատ չի։ Ինչի համարը բավարար։ Չէ, իհարկե, ես ձեր ապրումները հասկանում եմ, ձեր սերը երեխայի հանդեպ նույնպես, հասկանում եմ, թե ինչ գերմարտկային ուժա պետք երեխուց հեռու լինելու համար։ Ես գիտեմ նաև, թե ծնողը ինչերի է պատրաստ անուն երեխայի, բայց որ Կամիլային ուղարկել եք հանրակացարան այս օպերացիան իրականացնելու համար, այդ անակնկալ է։ Կարո՞ղ ձեզ թվա այս մարդը գժվել է, որ իրա միակ աղջկան ուղարկել է տենց օպերացիայի, տենց վտանգավոր հանցագործների դեմ։ Գժվել։ Չէ, մտածել, որ գժվել եք, ուղղակի մտածել եմ, երևի այնքան կարևոր է դա ձեզ համար, որ ձեր երեխային եք ուղարկել այդ գործնանելու։ Այդ հասկանալու համար ինձ ուղղակի պետք է ճանաչեք, ես չէի կարող ուրիշի կյանքը վտանգել, հետո դա Կամիլայի որոշումն էր։ Այսինքն Կամիլան ինքնավորոշում կայացրել գալ հանրակացարան։ Ծառայողական կյանքի սկեսը անցել է Արտուշ Մարգարյանին բռնելու համար, բայց միշտ պլստացել է։ Գիտեք, ինչքան դատախազներ ունեմ ծանոթ, որ ասում են, թող այդ գործը մի զբաղվել դրանով։ Այսինքն այդ մարդը տենց ազդեցիկ է։ Կամ էլ բախտավոր է։ Հետո հանցագործները սահմանափակված չեն ճշմարտությամբ, ազնվությամբ։ Իրանց դեմ պայքարելիս պետք է իրանց մեթոդներով արվես։ Կամ էլ մի քիչ համբերատար լինես։ Իսկ ստացվում է համբերատար լինել։ Անկեղծ մեկ-մեկ չէ, ու հենց այդ պահին Կամիլան է հայտնվում կողքիս։ Հասկացա։ Աղջիկս էլ ինպես է, եթե մի բան մտքին դնում է, անում է։ Արսնա, ձեր հուսահատության պահին Կամիլան ինքնուրույն սենց որոշում է կայացրել։ Հա, Կամիլան հիշացրեց, թե ով եմ ես ու ինչ գործով եմ զբաղվում։ Երբ որ ես շատ ընկճված եմ։ Բայց հիմա էլ չեմ կարող աղջկաս թողնել այդ հանրակացարանում։ Ես էլ չեմ կարող վերահսկել, որովհետև ամեն ինչ հունից դուրս է եկել։ Մենք էլ չենք վերահսկում ամեն ինչ։ Հասկացա, ես ուզում եմ ավելի իմանալ, եթե իհարկե վստահում եք ինձ։ Ասում եք, ոնց եք իմացել, որ աղջիկս է։ Ես ինչ է։ Կամիլ, ուր էիր։ Ես էլ վախենում եմ, որ գնացած կլինես։ Դե ո՞նց անցած անգամ տիկին Լալային չասեցիր, այս անգամ էլ մեզ։ Այստեղ եմ։ Դեռ այստեղ։ Դե ես քեզ կհասկանայի, որովհետև գուցե այդպես գնալը ավելի հեշտ կլիներ։ Չեմ ուզում գնամ այստեղից, ինձ այնքան լավ է այստեղ։ Մնալու տարբերակ չունես։ Սոս ասեց, որ ոչ մի տեղ չեմ գնալու։ Ինքը ինչ կարող անի։ Պապայի սամարն էր ուզում խոսել այդ։ Տվել ես։ Իմաց չկար։ Մեկ ավոչ իման չէր բողբելու, բայց… Մենք էլ ուզում էինք ինչ-որ մի բան կազմակերպեինք գնալու համար։ Ուզում եմ, որ Սոսի
ցանկությունը իրականանա, ինչ որ հրաշք լինի, ես մնամ ստեղ։ Իսկ այն, ինչ վերաբերում է ինչ որ բան կազմակերպելուն, հանկարծ չանեք տենց բան, ես կնեղանամ, եթե անգամ գնամ էլ կնեղանամ, եթե ինչ որ բան անեք, չանեք տենց բան եղար։ Եկա ավտոն չես տեսնում, ինչի ես զանգում։ Նստի, նստի ավտոն մարդ չտեսնի։ Նստի, արա արագացրու։ Ինչ ա եղե, ինչ ես այդ վիճակում, պատմի տենամ։ Շավը օգնի ինձ։ Ինչ ա եղե։ Արա խո այդ աղջկան չես փախցրել։ Չէ, բայց լավ բան ես ասում։ Էսի հիմա հերդ քեզ Ամերիկա չի ուղարկի, այն աշխարհ կուղարկի։ Շավո, չգիտեմ ինչ անամ, Կամիլան գնում է երկրից, չգիտեմ ինչ անամ, որ մնաստեղ, են Արսենն էլ… Մորացի Արսենին։ Ախր ինքը մոտիկա Կամիլայի հոր հետ, որ ուզենա կարա մի բան անի։ Լսի, քո աղջկա համար, որ մի հատ լակոտ զանգի, ինչ կանես։ Լակոտ չի։ Ինքը քո մասին հենց այդպես էլ մտածում է, որ զանգես, մաքսիմում կանջատի երախոսը, կամ մի հատ կքֆրտի նոր կանջատի։ Շավո, խոսա, էլի հետը։ Ինչ խոսա։ Խոսա, համուզի, ասա, որ տա հոր համարը։ Հետ ովը։ Հերսա։ Պատասխանի։ Չէ, հավես չունամ։ Եթե ես մարդասպանությունա, ուրեմն մարդասպանը հաստատ ստեղ է։ Իսկ եղել է տենց դեպք, որ այս ընթացքում հանրակացարանից մարդ դուրս գա։ Դե հա, եղել է, բայց հնարավոր է չէ, որ հենց մարդասպանը մնացած լինի։ Սովորական մարդասպան չի, սերիական մարդասպանը։ Չէ, հա, բացառվում է, ինչ սերիական մարդասպան։ Հետաքրքիր է, Տիկին Լալան գիտի՞ ես ամենի մասին։ Պետք է ասել։ Նո, բայց Տիկին Լալան ինչ պիտի անի։ Թող զբաղվի։ Դե, հովոստիկան չի, որ զբաղվի։ Համել հնարավոր է մարդասպանը մեր մեջ ա։ Ոնց։ Դե հա, որ մեր մեջ լիներ հա չէր խոստովանելու, որ ինքնա։ Ճիշտ է, այդ մարդասպանը կարաս լինես հենց դու։ Ես։ Կամ էլ դու։ Կժվել ես, չէ։ Կամ էլ… Ինչ եք տենց նայում, երեխեք։ Չէ, բացառվում է, ես հաստատ չեմ այդ մարդասպանը։ Ոչ էլ Էդոնա, չէ, Էդո, դու էլ չես մարդասպանը, հա, մենք չենք, մենք այդ ժամանակ ստեղ չենք եղել։ Հա, էլի երեխեք, ճիշտ են ասում։ Հա, լավ, մի հատ թարգեք, էլի երեխեք։ Դու էլ նենց ես արդարանում, ոնց որ լուրջ կարա տենց բան լիներ։ Չի կարա տենց բան լինի, երեխեք, գժվել եք։ Ես ասում եմ, այդ անցած գնացած պատմությունը, հա, չեմ մի ստեղ ապրում։ Ավելի լավ, որ չկա տենց բան։ Բայց սրա մասին ես պետք է անպայման խոսամ Տիկին Լալայի հետ։ Գնաց։ Ես չեմ կարծում, որ հիմա Կամիլային հանրակացարանում վտանգ է սպառնում։ Մոռացել եք, հա, մահափորձի մասին։ Իսկ դու գիտեք, որ դա կարող էր վատ ավարտ ունենալ։ Դե չեմ մոռացել, ամեն ինչ շատ լավ հիշում եմ, բայց հիշում եմ նաև, որ իմ հետևից էին եկել։ Չնայած, եթե խորը մտածենք, ոչ մեկի հետևից էլ չէին եկել, եկել էին ուղղակի վախեցնելու։ Կրկնում եմ, յուրաքանչյուր նման դեպք կարա վատ ավարտ ունենա։ Բայց ոչ Կամիլայի համար։ Ոչ մեկ չի կարող երաշխավորել, ոչ էլ դուք։ Դե ոչ ոք չի կարող երաշխավորել նաև, որ եթե ասենք ձեր աղջկան ուղարկեք աշխարհի ծայրը, այնտեղ ինքը ապահովված է լինելու որևէ տանգից։ Խոսքը իմ աղջկա մասին է։ Հասկանում եմ, որ ձեր աղջկա մասին է խոսքը, բայց ձեր աղջիկը փոքր երեխա չի, 2 տարեկան չի։ Այդ երեխան հասուն մարդ է արդեն, չէ՞, իր ապրումներն ունի, ցանկություններն ունի, ու վերջապես երբևէ չեք մտածել, որ ասենք ձեր չափազանց հոգատարությունը կարող հանգարել է տերախում։ Ուր։ Դե… տեսնում չեք հասկանում,
Ինձ որ անիմաստ եմ խոսում։ Ուզում եք ձեր աղջկան պաշտպանել, չէ՞։ Ինչի զարմանալի բան կա դրանում։ Չէ, չկա։ Ընդհանրապես չկա, հասկանում եմ, որ ուզում եք ձեր աղջկան պաշտպանել, բայց այնտեղ ուրիշ երեխեք էլ կան, չէ՞։ Այդ երեխեքին ով պաշտպանի։ Ինչի՞ ձեզ թվում այդ երեխեքը ինչ-որ բանով պակասեմ։ Կամիլայից, հա՞։ Ու հնարավոր է Կամիլայի հանրակացարանում լինելը այն մյուս երեխեքի անվտանգության վերջին հույսն է։ Ինքը ընդհանրապես չպետք է հանրակացարանում լիներ, ու ինքը պարտավոր չի մնա։ Բայց ընդեղա։ Ես ուղղակի իմ աղջկա մասին եմ մտածում, իր անվտանգության։ Լալա, Կամիլայի ով լինելու մասին ոչ ոք չպետք է իմանա։ Կարիք չկար ինձ զգուշացնելու։ Հարա պատասխանի հեռախոսի, թե հերը տա, ենի որ զանգելա մի բան եղելա։ Շաբո, ասեցի չեմ պատասխանել, հավես չունեմ։ Ան ինձ ազանում։ Հիմա ինչ ասեմ։ Հա, շեֆ ջան, ասա ցավը տանը։ Ուր են լակոտը, տեղյակ ես։ Սոսի հետ ես։ Հա։ Ասես գլուխը ցավում ա, գնում ա քնելու։ Ո բան չի եղել։ Չէ, չէ, շեֆ ջան, ամեն ինչ նորմալ ա։ Լավ։ Հիմա ինչ անեմ, քո պատճառով ես մարդուն խափում եմ։ Շավո, ախպերական խոսա էլի Արսենի հետ։ Լավ, լավ կխոսա միջի ավտոից։ Չէ, չկարողացա խոսել տիկին Լալայի հետ, այստեղ չէր, բայց անպայման պետք է խոսենք, որտեղ ես իրոք վախենում եմ։ Ժողովուրդ, լավ դուք չհասկացաք, որ այդ թերթերի մեջ ինչ ուզեն ու ով ուզի կարա գրի։ Բայց նման կատակ ոչ մեկ չէր անի։ Առանց կրակել ծուխ չի լինում։ Շտապ պետք է տեսնել Լալային։ Անտիկին Լալային։ Ինչ աղմուկ է, ուզում եմ հասկանալ, սա հանրակացարանն է, թե շուկա։ Ժողովուրդ, ինչ-որ բան եք ասում, հա, դե ասեք, խոսացեք։ Չէ, շուկա չի, շուկայում ամենաշատը, որ կարող են անել, դա խաբելն է, այնտեղ մարդ չեն սպանում։ Կամ էլ ինքնասպան լինում։ Չէ, հասկացա։ Սա տիկին Լալա, սա ինչ հա։ Դե հա, երեխեքը իրավունք ունեն իմանան։ Հաստատ, բայց երեխեքը աչքերել ունեն, տարաճանաչել են, թող կարդան իմանան։ Հա, կարդում ենք ու հասկանում, որ… Ինչ, հա ինչ եք հասկանում, ոտեղ գրված է, որ ոստիկանությունը պնդում է, որ ես տարածքում, ինքնասպանություն է տեղի ունեցել։ Տիկին Լալա, իրականում խոսքը նրա մասին է, որ դա սպանություն ա եղել, ու մարդասպանը… Ինչ, քեզ ինչ-որ մեկը սպառնացել ա, վնասել ա, հա, հա, տենց բան եղել այս տարածքում, բայց այլևս դրա մասին չենք խոսում հանրակացարանում, հասկացանք իրար։ Լավ, հասկացանք։ Ազիվ նանդխելացի բան ասեց։ Ինչ ասեցիր։ Ոչ մի բան, Տիկին Լալա, ուղղակի ասում եմ, շատ ճիշտ եք, շատ։ Սաշուկ, լավ է, շատ լավ է։ Ախպեր, դու մի մտածի, ինչ պետք է այդ երեխուն ասել։ Որտեղ ես դրան տեսել։ Հա,
խանութի մոտ պատահական տեսա, երկու բառասի, երկու հատ էլ հայրական ապտակ տվեցի, ասի մեր հետ գործ ունես։ Հասկացավ գոնը, էլ չհասկանար։ Բայց ես մի բան չհասկացա։ Այդ հերու աղջկա մեջ ինչ կա, որ դու տենց կապած չես թողնում այդ երեխեն հորը տեսնի։ Որովհետև պետք չի։ Հա, բայց ինչ վատ բան անում այդ երեխը։ Ասում եմ ճիշտը տենց է։ Հա, բայց ինչն է սխալ, այդ երեխեն ուզում է հորը տեսնի, ասի որ սիրը արվել է։ Հերն է թող բացատրի, որ իմ աշ չկա, ինքն էլ գնա իր գործերով։ Թող սենց գնա իր գործերով։ Հա, բայց չէ, ինձ բացատրի այդ երեխու սխալը որն է։ Կարևոր չի։ Ոնց կարևոր չի։ Բա որ այդ երեխու հերը կա կամ մեծ ախպերները կան, ի՞նչ ես ասել։ Այդ աղջիկը նշանած ունի։ Հա, դրա համար էլ երեք անչում եմ մոտը, որ գնա նշանածի մոտ։ Դե տենց հաս աղբեր։ Լավ, շավո, ես գնացի, հա։ Դեժավյու։ Գնում է իր էլի, ասում է իր, որ պետք է գնաս։ Ես էլ ասում էի, որ այդ գնել չէ, թռնել է։ Սոս մի սկսի էլի։ Ախր ամեն ինչ այնքան սիրուն դասավորվեց, այնքան գեղեցիկ ու հարթ էր գնում ամեն ինչ, ասես այնքո սիրած հեքիաթներում, հեքիաթների վերջում։ Գներես։ Բայց չէ, դա դեռ վերջը չէր, սխալվել էի։ Կամիլա, սենց վատավորտով հեքիաթներ էլ են լինում, հա։ Եթե մենակ իմանայիր, թե ինչ է կատարվում իմ ներսում։ Բա ինչի ես դեռ ստեղ։ Չգիտեմ։ Հավաքվում եմ, բայց վերջնական չեմ կարողանում գնել։ Բա ինչի չես ուզում, որ հերդ իմանա իմ ու քո մասին։ Դենց է պետք։ Ում, քեզ, թե իրան։ Կարևոր չի։ Պատասխանի։ Չէ։ Հիմա ասկամ դժվարա պատասխանելը։ Վայ Կամիլա։ Ո՞վ էր։ Կարևոր չի։ Կամիլա։ Ինչի ինձ չես ասում, թե ով է քեզ զանգում։ Դու մտածում ես, որ այդ իմ համար նորմալ է ու ես ոչ մի բան չեմ հասկանում, հա։ Կամիլա, այդ ի՞նչ ես այդքան թաքցնում, որ ոչ մի անգամ չես պատասխանում իմ մոտից զանգերին։ Բայց նույնը ես կարամ, չէ՞, քեզ ասեմ, դու էլ իմ մոտից զանգերին չես պատասխանում, հետո երևի առանձնանում ես ու հետ ես զանգում, բայց ես քեզ երբեք չեմ հարցնում, չէ՞, թե ում ես զանգում։ Դե հիմա էլ է տեյական չի, որովհետև դու գնում ես, ի՞նչ նշանակություն ունի։ Ինձ մի ասես ոս։ Հա, շավո։ Շնորհավոր, աչքդ լույս։ Ինչի՞։ Այդ լավ լուր ունեմ։ Այդ աղջիկան հերը հենց նես չի տանում դուզ։ Բա։ Այդ աղջիկը նշանված է։ Նես որ հերում ենա այդ աղջիկանից, խո խելար չես։ Ո՞վ ասել։ Արսենն է ասել։ Ո՞նց։ Սոս։ Ինչ եղավ, Սոս։ Սոս, լսի։ Սոս, ես ուրիշ տարբերակ չունեմ։ Սոս, ես մի ամսից գալու եմ հետ, Սոս։ Համեղամը։ Համովա, համովա։ Ինքեր։ Գերգեր։ Մոյս քեզ ստեղ չեն նեղացնում, չեն անհանգստացնում։ Ո՞վ։ Ստեղի բնակիչները մո։ Մաման չի նեղանում։ Գերգեր։ Իսկ հարցեր տալիս են քեզ մո։ Մաման հարցեր չի սիրում։ Մենք գիտեմ որ
չես սիրում։ Ասեն քեզ հարցնում են այն դեպքերի մասին, ինչ որ եղել է վաղուց, անցել է, գնացել է, հա՞ մո։ Մաման հարցեր չես սիրում։ Մո գիտեմ։ Դու ինձ ամեն ինչ պատմում ես, չէ՞ գալիս ասում ես։ Հենց քեզ հարցեր տան, ինձ կգաս կպատմես։ Մաման գնա։ Գնա, գնա, գնա։ Ես դու ստեղ ես։ Մոռացել էի, որ կեղտոտ ամանները թողել ես տեղ։ Ինձ էլ թվաց, թե գնացել ես։ Դե չէ, գնալուց քեզ հաջող կանեի հաստատ կխոսեի հետդ։ Դե եսին կարողա չանեի։ Չեմ հասկանում քեզ։ Դե կարողա որոշել էիր թողնեիր, գնայիր։ Դե դու այդքան էլ կապված չես տեղի մարդկանց հետ, որքան որ ես։ Ինչ ես խոսում, լի։ Սկալ եմ ասում։ Ճիշտ է, մենք իրար շատ քիչ ժամանակ է ինչ ճանաչում ենք։ Բայց քեզ շատ եմ սիրել։ Քեզ էլ ես թերին։ Դե դա նորմալ է, պարզ է, մենք նույն սենյակում ենք ապրել։ Մայլ ինչ ես խոսում, լի։ Ես մնացածների հետ եմ շատ մոտ։ Մնացածների թե հատկապես մի հոգու։ Ինձ թվում է, թե դու շատ ուրախ ես, որ ես գնում եմ։ Բայց չէ, ինչի՞ց ենթադրեցիր։ Չէ, նենց լրիվ օքեյ կլիներ, որ ուրախ լինեիր, կարող է մնացածնել են ուրախ, բայց ամեն դեպքում մարդիկ կան, որոնց դեմքից ես զգում եմ, որ տխուր են։ Դե գիտես, ես խաղալ չեմ կարա։ Ներասանը չկարողանա խաղալ։ Կամ իսա կյանքը դեմ չի, ու ես կյանքում չեմ խաղում։ Արեք։ Լսի։ Ինչ քեզ երեխու տեղ դրել։ Իբր քեր ընկել խելքներին տենց հեքիաթների կորինում որ։ Կարո հորինում ենք։ Թող տենց լինի, որովհետև եթե դա ճիշտ եղավ։ Բայց ի՞նչ կասոս։ Բանը ավե։ Չէ։ Արսա։ Կամիլայի գնալու հետ կապված ասես տխրել, բայց չի պատկերացնի որ այս աստիճան։ Գնալը չի պատճառը։ Հա։ Միշտ էլ տենց է, գնալը չի պատճառը։ Դա կը միշտ ինչ որ բան լինի։ Այ փր ինչ ես խոսում։ Դե այսօր աշխարհն էս փոքր է։ Հեռախոսը կա, վիդեո քոլը կա։ Գնալ գարմել քիչից կա, չէ՞։ Բայց այդ կարևոր չի։ Դա կը միշտ ինչ որ մի հատ բան ունի։ Այ ինչ ուրիշ ինչ պատճառ։ Ճիշտ ասում, գնալը չի պատճառը։ Այ թե ինչի համար է գնացել, այ դրա պատճառը։ Սենց սոսին չէի տեսել, չէի պատկերացնի, որ ես աստիճան կտխրի։ Արեք, ուղղակի ահավոր է, որ Կամիլան գնում է։ Ճիշտ ես։ Լիլիթին սոսից հետ պահող միակ հանգամանքը ինքն էր։ Հիմա որ ինքն էլ գնաց էլ։ Դե լավ։ Ինձ թվում է ամեն ինչ լավ կլինի։ Անելի վարդան։ Ես ուամ։ Որիցը տեղյակ ես։ Ինչ է աղել։ Եկել եմ մոտը, ստեղ չի զանգերիս էլ չի պատասխանում։ Ինձ զանգել էր, ես ուղղակի չկարողացա խոսեի հետը։ Երբ է զանգել։ Դե մի քիչ առաջ, ինչ ա եղել։
Չէ, ոչ մի բան։ Լավ, գալիս եմ այդ կողմերը, կզանգեմ, կհանդիպենք։ Լավ։ Ես ուզում գնաս։ Ես ուղղակի չեմ հասկանում, թե պապան ինձ ինչի է ուզում ուղարկի։ Չգիտես։ Չէ, իսկ դու։ Ես ինչ։ Դե դու միշտ ամեն ինչ իմանում ես, չէ՞, պապան քեզ ասում է, հիմա ինձ ասա, հասկանամ ինչի եմ ես գնում մորքուրի մոտ։ Չգիտեմ, իրան հարցրու, կարող է քեզ վտանգ սպառնում։ Վտանգ։ Ուհ։ Ես մենակ մի բան գիտեմ, որ ես գործին պետք եմ։ Լավ էլ մի սկսի, հա։ Դու գիտես երեխեքը ինչ վախեցած են հանրակացարանում։ Բոլորը այդ հոդվածներն են կարդացել այդ ինքնասպանության մասին ու բոլորը վախեցած են ու իրանց ոչ դու կարաս հանգստացնես, ոչ էլ պապան։ Ահա, գիտեմ, որ դու շատ խելոք աղջիկ ես, ուզում ես գործանես, բայց հավատա ես այդ դեպքը չի։ Հավատամ։ Էդ դուք ինձ չեք հավատում։ Պապատ մեղ կա, ինչ որ ասում ա խելոք արա։ Վերջ, հա։ Էդ երեկ էլ ասեիր, դե գնամ էդ էլ բան չունես ասելու, հաճո։ Ջամիլ։ Եկեք բոլորով միասին գնանք Տիկին Լալայի հետ խոսանք։ Չէ, արեք, պետք չի։ Դե ինձ էլ է թվում, որ պետք չի։ Իմաստը որն է։ Դե չեք տեսնում ինչ վատ տրամադրությունը։ Համեր կբարձրանա էլի։ Էսի Կամիլան ինձ խնդրել է, որ գնալու համար ոչ մի բան չկազմակերպենք։ Հա, հաստատ։ Ես էլ որ լինեի, նույն բանը կանեի, պետք չի։ Իսկ ինձ կարծիքով պետք է։ Ժողովուրդ, փոխանակ մտածեք ոնց անենք, որ Կամիլան չգնա, ասենց նստել մտածում եք ոնց անենք, որ կազմակերպված արագ ճանապարհեք։ Էդո։ Էդ դու ինչի՞ չես ուզում, որ Կամիլան գնա։ Հա, մարդն ուզում է գնա, ինչ ես խառնվում իր ճակատագրին, հմ։ Լիլիթ ջան, քեզ ոչ ոք հարց չի տվել։ Ընթանուր ենք խոսում։ Լավ, երեխեք, մի հատ վերջացրեք, ամոթ հա։ Տեսնես գնալուց առաջ կգա հաջողանելու։ Դե կարծում եմ, հա։ Ոնց տեղ գալու համար ամեն մեկն իր թաքուն պատճառն ուներ, տենց էլ գնալու։ Ի՞նչ։ Ի՞նչ, կարևոր չի։ Լավ, մի խոսքով ես գնացի։ Ո՞ւր ես գնում։ Հեչ, այդո։ Դե լավ, վերախեք, եկեք մեր վրա կենտրոնանանք։ Օրինակ մտածենք, ինչ կարելի է խաղալ, ինչով զբաղվել։ Դու ինչ կառաջարկես։ Ես։ Հա, ճիշտ ասում։ Այս անգամ դու մի բան առաջարկի։ Չգիտեմ, դուք մի հատ հետաքրքիր բան մտածեք, ես ասա կգամ։ Եկեք գնանք հետևից։ Yeah։ Դե պիտի գնանք հետևից։ Էդո կատականո։ Ճիշտ ասած, ես էլ չհասկացա ինչ նկատի ուներ։ Էդո մի բան ասացի, մի կենտրոնացի։
Հավա պատասխանեցիր։ Ես համարյա պատրաստ եմ Արսենի քեզ ման գալիս։ Մամա իդ մոտ էի։ Ինչ ես գնացել։ Մի քանի հարց կար, որոնց պատասխանը չունեի։ Ինչ հարց։ Կգաս կխոսանք։ Գիտես, ես էլ հարցեր ունեմ, ես լիքը հարցեր ունեմ, բայց դրանց պատասխանը ինձ ոչ մեկ չի տալիս։ Լսի բալես, ցանկացած հարց իր պատասխանը ունի։ Ինչի՞ ես գնում Մարկուի մոտ, պապ։ Ինչի՞ համար ես դու ինձ ուղարկում իր մոտ։ Ես հավաքվում եմ, իրերս եմ հավաքում, որ դուրս գամ, գնամ իր մոտ, բայց ես չգիտեմ, թե ես ինչի եմ գնում։ Կամ էլ կխոսանք, կխոսանք, երբ որ գաս մոտս։ Հնչում եմ գլինի, ասես, ես էլ չեմ դիմանում, պապ։ Երբ կարաս գաս։ Երեխեք ուզում էին հավաքվեին, ինչ-որ բան անեին, գոնե ինձ հրաժեշտ տային, բայց ասացի, որ պետք չի։ Ճիշտ ես արել։ Բայց ես պետքա տեսնեմ իրենց, հետո ես վերցնեմ ու գամ։ Պետք չի։ Այսինքն։ Տենց, Կամիլա ջան, ոչ իրերը տա պետք հավաքել, ոչ էլ երեխեքին հաջող արա։ Չեմ գնում։ Նախ մենք պետքա խոսանք, հետո կհասկանան, գնում ես թե մնում ես։ Հայ, երբ կամ, որ կամ։ Ես հիմա դուրս եմ գալիս, կհասնեմ շուտով, ինչքան կարաս շուտ արի։ Լա, Սոս, քեզ է ուզում տեսնել։ Ինչի համար։ Քեզ լավ լուր ունեմ հայտնելու։ Բայց ինձ հետաքրքիր է։ Չես ուզում լսես, ինչ եմ ուզում ասեմ։ Չէ։ Սոս, չես ուզում լսես, որ… Կամիլա, գիտես ինչ։ Սոս, չեմ գնում։ Կամիլա, ես այսքան ժամանակ ես հանրակացրում ապրել եմ մի մտքով, այն մտքով, որ ես քեզ սիրում եմ։ Ու պարզվում է, որ… Պարզվում է, որ ամեն ինչ անիմաստ էր։ Դու էիր պակաս, գիտես։ Սոս… Ինչ, Կամիլա, ինչ ես ուզում։ Պարզվում է, որ ես ավելորդ եմ եղել։ Լիլիթ, չես մտածում, որ հիմա ես ավելորդ երևի։ Կամիլա, ինչի ինձ չես ասել։ Լիլիթ, դե ես կասեի, որ դու… Ախր բոլորը ակնարկում էին, բոլորն ինձ ակնարկում էին, որ ոնց չէի կարա հասկանալ, որ դուք… Ոչ մի մենք էլ չկա, Լիլիթ։ Ինձ պետք չի ոչ մի բան բացատրել, ես ամեն ինչ հասկացա արդեն։ Լսի։ Թողեք հանգիստ։ Հա, թողնում եմ, երկուսիդ էլ հանգիստ եմ, թողնում։ Սոս, չես լսում, ինչ եմ ասում, ասում եմ, որ չեմ գնում, Սոս, պապան զանգեց, ասեց, որ ես չեմ գնում, Սոս, լսում ես… Կամիլա, իմ համար մեկա։ Հենց մեկա, ինչ ես խոսում, ոնց կարա մեկ լինի։ Մտածի կհասկանաս։ Չեմ հասկանում, ինչ ես էլի տխուր։ Դու չէիր ուզում մնալ, հիմա մնում ես, ինչ ես տխուր։ Ուզում ես, չէ մնաս։ Հա, շատ եմ ուզում։ Ապրես, բայց կա մի պայման։ Ամենավատ բանը, որ կարելիս պատմության մեջ լիներ, այդ քո սիրահարվելն էր։ Ինչ։ Պետ չի հերքել, ամեն ինչ պարզ է։ Ու այդ շատ վտանգավոր է, Կամիլա, ոչ միայն գործի համար, այլ առաջին հերթին քո համար։ Մենակ մի պայմանով ես մնալու այդ շենքում։ Եթե այդ տղուի հետ շփումներդ վերջացնես, բոլոր տիպի, հասկացար ինձ, մենակ այդ պայմանով։ Կամիլա!